Այս վերջին շրջանի մեր բոլոր հանդիպումները, որոնք նաև մարդկանց սեփական նախաձեռնությամբ են մի մասը տեղի ունենում, այդ զգացումը վերացնում է, այսինքն ապաթիայի մեջ գտնվող ժողովուրդ ես չեմ տեսնում։ Կան մարդիկ, որոնք հուսախաբված են, կան մարդիկ, որոնք ելքեր չեն գտնում, կան մարդիկ, որոնք ակնկալիքները շատ մեծ են, չեն տեղի ունեցել, կան էլ մարդիկ, որոնք համառորեն պայքարի մեջ են։ Ամեն դեպքում սպասել 2026-ի ընտրություններին, թե դուրս գալ փողոց։ Այս մեկը կասեմ, Զարուհի ջան, որ մեզ համար ընտրությունների գնալու կամ ընտրությունների մասնակցելու կամ ընտրությունների հետ որևէ կերպով առնչվելու հարցը հարց չկա, գոյություն չունի։ Մենք հավատում ենք եւ անցյալ օրը հրապարակային էլ եմ հարցրել, մոտեցման հարցը սա։ Հիմա սա այս ամեն ինչ ինչ որ տեղի ունեն մեր երկրում, պարզապես քաղաքական գործընթացներ են, թե ազգային ազատագրական պայքար։ Այս հարցի պատասխանը, եթե ամեն քաղաքական միավոր կամ անհատ ինքն իրեն տա եւ պատասխանը գտնի, ինքն էլ այդպիսի վերաբերմունք կունենա։ Հետևաբար այստեղ ընտրությունների, չընտրությունների հարց չկա, մանավանդ մեր մտքով որևէ կերպով չի անցնում դա, եւ մինչեւ 2026 թվականը պլաններ անելու խնդիր չկա։